Արիան Մակարդիչ Ծանոթացեք, սա Նունայիլ բրենդի փոքրիկ տարաներով Արիան Մակարդիչներն են, որոնք իրենց հետ նաև ունեն միկրոբրաշեր, որոնցով հեշտությամբ կարող եք կուտիկուլայի հատվածի վնասվածքները սրբել, արդյունքում արնահոսությունը կդադարի, ինչպես նաև կաղտահանվի հենց այդ հատվածում վնասվածքը։ Շտապեք պատվիրել։ Եթե հանկարծակի կուտիկուլայի հատվածում վնասվել է եւ արնահոսում է, ապա անպայման պետք է մշակել։ Նախ անպայման կաղտահանվի հենց այդ հատվածում վնասվածքը, քանի որ մենք գործ ունենք քիմիական փոշու հետ եւ այդ քիմիական յուղներից դուրս եկած նյութերի փոշին կարող են նստել վնասվածքի վրա եւ բորբոքումներ առաջացնել։ Եվ երկրորդը, արնահոսությունը մեզ խանգարում է աշխատանքի ժամանակ, ինչպես նաեւ կարող է խանգարել հետագայում նյութի երկար կրելու համար եւ շերտազատումներ կառաջանան, այնպես որ անպայման մշակում ենք վնասվածքները։